Սյունիքի մարզում անտառները ևս կենթարկվեն հասարակական մոնիտորինգի Հայաստանի անտառների հասարակական մոնիտորինգ ծրագրի շրջանակներում։ Այն իրականացվում է ԳեոInfo գիտակրթական կենտրոնի կողմից։ Ծրագրի նպատակն է բացահայտել Հայաստանի անտառների ապօրինի գործողությունները, գրանցել, հավաքագրել և ներկայացնել հասարակությանը։ Անտառի մասսայական հատումները, անտառի ապօրինի զարդումները, որոնք զարդում են տարածքներ, շենք-շինություններ կառուցելու համար, հսկայական տարածքներ աղտոտվում են, աղբակույտեր են վերածվում, նաև կառավարական անտառի պահպանման և կառավարման խնդիրներ կան։ Հասարակական մոնիտորինգի իրականացման նպատակով Գորիսում ստեղծվել է ակտիվ խումբ, որում ընդգրկված են անտառների պահպանությամբ հետաքրքրված տեղացիներ։ Ակտիվ խմբի անդամներն անտառների ապօրինի գործողությունները կներկայացնեն լուսանկարների միջոցով։ Մենք ուղղակի իրազեկում ենք, վեր ենք անում այդ խնդիրները։ Վեր ենք անում, որ կարողանանք ցույց տանք մեր անտառում ինչպիսի ապօրինություններ ունենք, ինչպիսի խնդիրներ ունենք, ոնց ասած առաջարկություններ ենք տալիս։ Ծրագիրն իրականացվում է 7 երկրներում։ Հայաստանում այն իրականացնում են Համաշխարհային բանկը, Բնության պահպանության միջազգային միությունը և Բնության համաշխարհային հիմնադրամը, Եվրոպական միության ֆինանսական աջակցությամբ։ Իրինա Յոլյան, Գևորգ Հայրապետյան, Գորիսից, Երկիրն այսօր։